Վրացական երազանքի Թբիլիսիի քաղաքապետի թեկնածուն Կախա Կալաձեն է։ Վրացական երազանքը ինքնակառավարման մարմինների ընտրություններին Թբիլիսիի քաղաքապետի թեկնածուի առաջադրել գործող քաղաքապետ Կախա Կալաձեին։ Կուսակցության նախագահ Իրակլի Կոբախիձեն կարծում է, որ Կալաձեն կհաղթի ինքնակառավարման մարմինների ընտրություններում։ Նա Կալաձեին ներկայացրեց որպես մայրաքաղաքի հաջորդ քաղաքապետ։ Կախա Կալաձեն վրացական երազանքի գլխավոր քարտուղարն է 2013 թվականից։ 2012-ից 2017 թվականներին եղել է Վրաստանի էներգետիկայի նախարար և փոխվարչապետ։ Կալաձեն Թբիլիսիի քաղաքապետի պաշտոնը ստանձնեց 2017 թվականի հոկտեմբերի 21-ին կայացած ինքնակառավարման մարմինների ընտրություններում։ Վրաստանում ՏԻՄ ընտրությունները տեղի կունենան հոկտեմբերի 2-ին։ Редактор субтитров А.Семкин Корректор А.Егорова